Սահմանային լարվածությունը չի փոխել սահմանամերձ Մովսես Գյուղիարորյան տղաներին Բերդի բուժկենտրոնում տեսակցելուց հետո Մովսեսը մեկնել նաև մարզպետ Հայկ Չոբանյանը։ Խաղաղությունը շուտով կվերադառնա եւ այլևս այս լրատվությունը կփոխարինվի ավելի աշխատանքային առօրյային վերաբերող լրատվությամբ։ Ուզում եմ առողջություն մաղթեմ մեր բոլոր վիրավոր զինծառայողներին։ Կրակոցները գյուղ չեն հասել, Տավուշում խուճապ չկա, զգոնությունը բարձր է։ Տեր Աբել քահանան կոչի անում ապատեղեկատվություն չտարածել։ Ադրբեջանի ձեռագիրը նոր չէ, իրենք սահմանապահ են, գիտեն, երբ եւ ինչպես զսպել, անհրաժեշտության դեպքում էլ արժանի հարված հասցնել։ Ուժեղենք, խաղաղենք, որովհետեւ վստահված է մեր կյանքը հայոց հաղթանակած պատվական եւ սուրբ բանակի։ Մովսեսի փողոցները դատարկ չեն, ամենքն իր գործով, ոչ ոք տանը չի թաքնվել, գիտեն, սահմանը վստահելի ձեռքերում է, իրենք էլ պատրաստ են, եթե պահը գա, բայց գիտեն, նման իրավիճակ հաստատ չի լինի։ Գյուղի վրա կրակոց չի եղել, հիմա կրակոցներ լսվում են, բայց խուճապ չկա։ Վախեցնելն անհնար է, Քնարիկ Սահակյանն ասում է, ինքը կվախեցնի արդեն վախեցած հակառակորդին։ Մենակ է ապրում, տունը գյուղի վերևում է, միշտ է ասել, հիմա էլ կրկնում է. «Հույս չունենաք, թե կթողնեմ տունս»։ Առավոտից գյուղամեջ է իջել, վճարել կոմունալները, գնումներ կատարել, կոչ է անում հանգիստ լինել, գիտեն երբ եւ ինչպես։ Սահմանը վեր չի տունում, ես չեմ տեսքյա։ Դե որ ես տեսքյա, մետ ամնասածն էլ կվախեմ։ Քանի տարեկան է Սահմանը։ 5 Ու բոյով։ Մի ամբողջ օր Մովսեսի նորոգված ճանապարհներին նորոգած հեծանիվն է փորձարկում գյուղի բոյովը, ասաց, երբ զինվոր դառնա, հեծանիվի ժամանակ չի ունենա, հիմա քրոջն է սովորեցնում երկուսով, ավելի ուրախ է։ Վահե Դավթյան, Մայա Խաչատրյան, Լուրեր։